Սուրենի փախտը բերել է գերիչի ընկել։ Մեր սահմանապահներն ադրբեջանցիների շուտ են տեսել նորահայտ սահմանահատած քարահունջեցուն ու նրա էշին։ Վերջինիս տարել են սահմանային անցակետ, իսկ Սուրենին ոստիկանության բաժին։ Դու խազալկապի ճանապարհից քեցել։ Հա։ Բա էշը հունցա հայտնվել են տանում։ Հա, էշը շապ քշասալում ճապոննա։ Դելիմիտացիա կամ դեմարկացիա տերմինները Սուրենին ոչինչ չեն ասում, ավելին չեն հետաքրքրում։ Նա իր սահմաններն ունի, որտեղ լավ ծնեբեկ է աճում, եւ տասնամյակներ շարունակ նա քարահունջի սարերում տեղիճար է արել։ Ծնեբեկն օգտակար է երիկամների համար։ Զայրացած է, ասում է, ինչու նշագրումներ չեն անում։ Տեղանքին անծանոթ մարդը կարող է մի երկու քայլ ավել գցել ու գերեվարվել։ Անջախս մեր սահմանն է։ Փողանակ մեր զորքս է կանի։ Անջախ մեր զորքը պիսալ է։ Հարիցում է մեր Սուրենի կինը ամուսնու մշտական ճանապարհը լավ գիտի, զարմանում է այդ ոնց ստացվեց, որ 100 տարի գնում գալիս էին, հիմա այնտեղ թշնամին է դրության տերը։ Դենը մոր ճանապարհը։ Դե էտու գյուրալա պիտի մոր անասունին երբաշտե պահիկ։ Մեղ տեղը չկա, արդեն լրիվ են այն սարերի նման որ թումբերի լում, ասմա թորքի է։ Ենե քանը թորքի է։ Ես ամեն քանի մետր ներքև ուրենք ունի։ Ենեն սորկա, ներեն։ Այս մարդկանց համար ոչ միայն տեղաշարժի, այլև սեփական բանջարանոցների այգիների մշակման հետ կապված խնդիրներ են առաջացել. նոր անցակետեր, դիրքեր, փակ ու շրջանցիկ ճանապարհներ, մի խոսքով անծանոթ ու տհաճ մի իրավիճակ, որի կարգավորման համար գործող իշխանություններն իրենց տարբերակն ունեն։ Սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա եւ դեմարկացիա սկսելը մեր օրակարգն է եւ մենք դա արձանագրել ենք նաեւ կառավարության ծրագրում։ Պատրաստ ենք դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթաց սկսել։ Սպասում ենք դրական ազդակ Ադրբեջանից։ Անվտանգության խորհրդի քարտուղարը դեռ սպասում է դրական ազդակներին, որոնք այդպես էլ տեղ չհասան։ Փոխարենը Բաքվի բռնապետը ժամանակ առ ժամանակ թարմացնում է ագրեսիվ ռետորաբանությունը, փորձելով ճշմարտ տակ պահել հայկական կողմին։ Ընդդիմադիր պատգամավորներն էլ պնդում են, որ գործընթացի իրագործումը այս պայմաններում անընդունելի է։ Այսինքն գնում ես դեմարկացիա, դելիմիտացիա անես մի երկրի հետ, որը էթնիկ զտման քաղաքականություն է իրականացնում Արցախում, որը ընդհուպ մինչև գազ է անջատում, որ մարդկանց հոգեբանորեն ահաբեկի։ Եվ այս պայմաններում այդ թշնամությունը 1-2-3 տարվա ընթացքում չի վերանալու։ Եթե նույնիսկ իրադարձությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ գնան Հայաստանի համար լավագույն սցենարներով։ Բայց եւ այնպես, մայիսի 22-ին Բրյուսելում տեղի ունեցավ հերթական երրակողմ հանդիպումը, որի ընթացքում հստակ պայմանավորվածություններ ձեռք բերվեցին։ Հաջորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց հանձնաժողով ստեղծելու մասին որոշումը։ Միջպետական սահմանին հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը եւ գործի անցան։ Սակայն անորոշությունը մնաց Սուրենի, Սիրանուշի ու նրանց նման տասնյակ հազարավոր մարդկանց համար։ Արդյոք դեմարկացիան հարցի լուծում է եւ արդյոք Հայաստանի քաղաքացիները չեն հայտնվի ավելի բարդ ու անտանելի խնդիրների առաջ, քան տեղաշարժի ազատության եւ սեփականության իրավունքների ոտնահարումն է։ Գալա հերուստանգերություն ռեգիոն 5+ համար։